Pari Luis, Pari'ye gaddero çödüne. Asızı hosken güzem gartel, heru dasnier ort sağmosu. Aleluya, ortnecek ov deroçı zaranev. Ortnecek deroçı anunu. Ortnyalı la deroçı anunu aske hedo minçev havidyan. Arevelke minçev arev mutk, ortnyalı la deroçı anunu. Dere partsre polor askerun vra. Anor parkı yevgünken vere. Merder astuzun bes ovga. Որ բարձության մեջ կպնագի, որ երկնքի ու երկրի մեջ եղած բաները դեսնելու համար գխոնարի, որ աղկադը փոշիեն վեր գվերցնե ու դնանգը աղբանոցեն գբացրացնե, որպեսզի զանոնք նստեցնե իշխաններուն հետ, իր ժողովրդին իշխաններուն հետ, որ ամուլ գինը դունը կպնագեցնե ու որդիներու ուրախ մայր գնե, ալելույա, Տեր օրհներ խոսքին ընթերցումը, Այժմ բիդի ունգն թրենք, երկտիվ 164-ը պրջին եգեք։ Գարտանք փոխատարձ ընթերցման բաժին թիվ 10-ը ես եւ բատվելի արան ավետարանչություն եւ Հովհաննեսը մտնվելեն երբ Հիսուս Գալիլեա եկավ աստուծո արքայության ավետարանը գկարոզեր ու գսեր Ժամանակը լրացած է եւ Աստծո թակավորությունը մոտեցած է։ Աբաշխարեցեք ու ավետարանին հավատացեք։ Այս 12-ը Հիսուս խրգեց եւ անոնց պատվիրեց ասելով. Քարոզեցեք ու ուսեք, թե երկնքի թակավորությունը մոտեցած է։ Հիվանդները բժշկեցեք, փորոտները մաքրեցեք, թևերը հանեցեք, ցրի արերեք, ցրի դվեք։ Ահա ես ձեզ կխրգեմ իբրև ոչխարներ քայլերու մեջ։ Ուստի օծերու բես խորակետ եղեք եւ աղավնիներու բես միամիտ։ Արդ ով որ մարդոց աչեւ զիս թավանի, ես ալ զանիկա բիդի թավանիմ իմ հորս աչեւ որ երկինքն է։ Եվ ով որ մարդոց աչեւ զիս ուրանա, ես ալ զանիկա բիդի ուրանամ իմ հորս աչեւ որ երկինքն է։ Ան որ ցեզ ընդունի, զիս ընդունի, եւ ան որ զիս ընդունի, զիս ղրգող ընդունի։ Ուան որ այս բզդիկները մեգում միայն կավատ մբաղ չուր խմցնե աշագերդի անունով, ճշմարիտ կսեմ ծեզի, պնավ իր վարձ կբիդի չգորսնցնե։ Ամեն իշխանություն ընձի դրվեցավ երգնքի ու երգրի մեջ, ուրեմ ընկացեք բոլոր ասկերը աշագերդեցեք, մգրդեցեք զամոնք անուն հոր և որդվո և հոգվույն սրպո։ Սորվեցուցեք անոնց, որ այն պաները բահեն, ինչ որ ես ծեզի բադվիրեցի։ Հույներուն ու պարպարոսներուն, իմաստուններուն ու ամիտներուն ալ բարդագան եմ։ Վասնզի ես ամոտ չեմ սեբեր ավետարանը։ Վասնզի Քրիստոս զիս մգրդելու չխրգեց, հապա ավետարանը կարոզելու։ Մանավանդ վայ է ինձի, եթե ավետարանը չկարոզեմ։ Դեր օրհներ խոսքին ընթերցումը, աղոթենք։ Սուրբ երկնավոր Հայր, քեզ խոնարհենք մեր բաշտելի դերը, քեզ գերգեր բակենք սուրբ անունդ կորտնենք
Եվ շնորհակալություն գայտնենք Գյանքի վարողջության համար եւ ասարիտ որդվի որ հավաքվինք ոտքերուտքով քեզի բաշտելու քեզի սիրելու քեզ մեսորվելու Շնորհակալ ենք բազմաթիվ փարիկներու շնորհակներու եւ ողորմությունների համար Տեր Շնորհակալ ենք մեր մեղքերուն համացան չես վարվի մեր հետը Շնորհակալ ենք մեզի աս կորոնավայրուսը մինչեւ այսօր բահացես Պարքես Տեր Հիսուս եւ բիդի բահես Որդնյալ Տեր այս գիրակի մեր դարեկան Միսիոնարական գիրագինը ուր գաղութենք եւ նույնպես կօգնենք բոլոր գազմագերպություններուն միսիոնարներուն հոսեւ աշխարհի չորս կողմը որ քո ավետարանը եւ կուտակավորություն դարձև երթաթուն փառավորվիս եւ մարդիկ կուտակավորությունը մտնան Օրդնես ասպահա այս ճշտամուկ այսօր Տեր Հիսուս Օրդնես մեր բատկամապեր եղբայրները դերեն օձես Օրդնես եւ քո բատկամներդ հայրեն եւ անկլերեն Օրդնապերենես բոլորիս հոգիներուն մեջ Մեզ ավելի քեզի քաշես Տեր այս օրերում մեջ, այս վերջին օրերում մեջ, ցավերու սկիզբի մեջ Տեր, ավելի քեզի քաշես օրդնյալ Տեր, ավելի մաքրվինք սրբվինք, արդնության պետք ունիք օրդնյալ Տեր, անձնական ընդանեկան եւ հավաքական, թուն օգնական լաս մեզ եւ մեզի քեզի քաշես Տեր Հիսուս, մեր մենձերը եւ բզդիկները օրդնես, մեր սկավորները մխիթարես, մեր հիվանդները բժշկես, բայց բահբանես Հայաստանը, Արցախը, Եվ հայությունը միջին արևելքի մեջ Տեր, եւ օգնական լաս բոլորին։ Ասպահեցեր քեզ գանցնեմ օրդնյալ Սուրբ Տեր Հիսուս, սկիզբեմ մինչև վերջը թուն օրդնես։ Ամեն։ Մի քանի հայտարարություններ գուզեմ ասել։ Թիմ մեկ պարկ դիրոջ, որ գրցանք նամակներում միջոցով մեր այս տարվա հանքանակությունն էլ միսիոնարական դարեկան հավաքույթին համար, Եվ շնորհակալ ենք բոլոր անոնք, որ առատաբես իրենց նվերները դվին աս շուրջ, աս գետին շուրջ։ Շնորհակալ ենք AMAC-ին և AMAA-ին, որ իրենց չանքերովը բոլոր օգնությունները արդասահման լա միջին արևելքը լա Հայաստան Արցախ կհասցնեն, Տերը օրհնի բոլորին չանքերը։ Գաղութենք, որ մոտիկ աբակային թրությունը փոխվի և կառավարական օրենքները կիշմպացվին, որ գրնակ բոլորս ֆիզիկապես իգրեցի հավաքվիլ և միասին դերը բաշտել և միասին մեկը մուսին հետ հաղորդակցություն ունենալու։ Շատ ուրախ ենք, որ այսօր մեր բատկամապեր եղբայրը Բադվելի Արա Բալկչյանն է, հոգևոր հովիվն է հայ աստվածաշունչի եղբայրության եկեղեցի, և մեր անկլերեն բատկամը մեր միսիոնար եղբայրը Փիտեր Նիկոսյանը պիտի բերե։ Ժամանակ այժմ մեր Բադվելի Արային կհանցնենք։ Մեր բաշտելի հայրը սրդանց փառք ուդանք քեզի, քո շնորհներուդ համար, փարիկներուդ համար, շնորհակալ ենք այս քեղեցիկ առիթին համար, որ մեզի կշնորհես ներկայությունդ մեջ կուկանք, թե ֆիզիկապես իրար մերու, բայց մեր սրդերը, հոգիները իրարու կապված են, քո սիրովդ փառք ուդանք նաև քո խոսքդ մեզ կմիացնե զիրար, և գաղութեմ Տեր, որ այս բահը հատուկ երբով օրհնես, Տեր շնորհակալ ենք մեր վայլած բոլոր փարիկներուն համար, այս շաբաթալ մեզ բահեցիր, քո փարի ձեռքդ մեզի հետ էր, փառք ուդանք Տեր, որ թունես մեր հույսը և լույսը, մեր աբավենը, մեր ամրոցը, Տեր, որքանալ փառք տանք, դագավին քիչ է, գուքանք քո առջևդ, գխոնարինք, գբաշտենք քեզ, Եվ մեր շնորհակալությունները քեզի գայտնենք, նաև ով Տեր մեր պետքերը, այո Տեր շատ պետքեր ունենք, կյանքի մեջ դժվարություններ կան, անակնկալներ կան, սիրելիներ կան, որոնք նեղության մատնված են, ֆիզիկապես, նյութապես, հոգեպես, բոլորը քո շնորհած քայդ առջև կբերենք, հիշես հիվանդները, հիշես անոնք, որոնք Տեր հատուկ դժվարություններում մեջ է գանցնին, այդպես իներուն այս առավոտ քո խոսքովդ մոդենաս, մխիթարես և քո հոգիդ կործե այդպես իներուն ներսիտին։ Տեր Հիսուս, շնորհակալ ենք, որ այս արվեստագիտությունը կօգտագործենք, բայց Տեր գագնգալ ենք, որ թուն միջամտես չարին բոլոր կործերը խափանես, որպեսզի Տեր քո զավակներդ իրարու կովքան, ֆիզիկապես իրարու մոդելան և այսպեսով Տեր քո կործդ հարաճտանին,
ավեդարանին խոսքը քարոզելով խոսքով եւ մերյանքով դեր Հիսուս օրտնես այս սկիզբը մինչև վերջ թող քո հոգիդ գարավարե եւ այս դեր բավա մեջ եր բաշտամուքին տածքին երորդությունը փարավորվի մեր հոգիները շինվին աջին զորանան բխիթարվին եւ այսպես ով դեր այսօր քայլը ավելի առաջ քեզի մոդենանք եւ դեր նաեւ եթե սխալ վիճակներ կան սրբակրվին մեր սրդերը մաքրվին եւ այսպես պատրաստ լինենք քեզ թիմավորելու այս բոլոր անարժանապար գխնդրենք մեր շատ սիրելի փրչին դեր Հիսուսի անունով ամեն Դեր Հիսուսանով գողջունեմ ձեզ բոլորդ։ Շնորհակալություն գայտնեմ այս հրավերին համար, այս առիթին համար եւ գահավանդանք որ դեր միտորտնեմ ես իր խոսքի միջոցով։ Մեր այսօրվա նյութը բիդալա ծիրուցան եղածները, եթե գպապակիկ Սուրբ Գիրքունի կրնակ փանալ, եթե չունի կրնակ ծերագանչները փանալ։ Ուրեմն պիտի գարտամ կործ կարակելոց 8-րդ գլուխեն 1-4 համարները։ Եվ այն օրը մեծ հալածում եղավ Երուսաղեմի մեջ եղող եկեղեցին վրա։ Եվ արաքյալներն զատ ամենալ ծիրուցան եղան Հրիաստանի ու Սամարիայի երկիրներում մեջ։ Եվ ասվածավախ մարդիկ Ստեփանոսը վերցուցին ու անոր վրա մեծ ողբ բերին։ Բայց Սողոս եկեղեցին շատ վնաս կուտար։ Դուները գմտներ, այերեր ու գիներ գկաշեր, փան տնել գուդար։ Եվ այն ծիրուցան եղածները գբդդեին ու խոսքը գկարոզեին։ Ծիրուցան եղածները։ Դեր Հիսուսի հարութենեն եւ համբարձումեն յետքը Սուրբ Հոգին, ճշտոնապես աշխարհ գիչնե, հորը եւ մեր դիրոջ խոստման համացայն։ Եկեղեցին գհիմնե քերպնական թեպկերով եւ հրաշներով խոսքը գահստադեր։ Հավատացյալներ Երուսաղեմի մեջ գքարոզեին, գվգայեին դեր Հիսուսի հարությունը, միապանեին արաքյալներուն վարդապետությամբ անոնց հավատքը գաջեր, իրարու հետ սիրով էին ամեն բաներին հասարակացեր։ Ուրախ էին, որովհետև իրենց փրկիչը հարություն արած էր։ Այսօր այդ մեկտեղ անոնք լուրջ դժվարություններ գթիմակրավեին։ Երուսաղեմի եկեղեցին առաջնորդներեն Ստեփանոս քարգոցվելով նահատակված էր։ Մոլերանտ եւ ավանդաբաշտ հրյաներ Հիսուսի հետևորդները գահալածեին զանոնք օդար դար գնդգադեին իրենց համայնքի մեջ։ Այդ հալածողներում մեջ, ինչպես գարտացինք, գտնվեր նաև դարսոնցի Սողոսը։ Եվ այս առավոտ, ինչպես ասի նյութս պիտելա ծիրուցան եղածները, եւ գարկմը ճշմարտություններ պիտի շեշտեմ մեր հոգևոր աճման համար։ Առաջին, երբ գորոշենք Աստուծո գամքի մեջ մնալ, Զարայել անոր, վգայել Քրիստոսը, չի նշանակեր, թե դժվարությունները ձերս պիտի մնանք։ Ծիրուցան եղածները անպատմելի ուրախությունով լեցված էին, քերպնական հրաշներ գվայելեին, ամեն օր հարյուրավորներ գբժշկվեին, թե ֆիզիկապես, թե հոգեպես գբրգվեին։ Այսօր այդ մեկտեղ հալածանք սկսավ։ Հետևաբար այն ուսուցումը, որ գսեթե, եթե Աստուծո գամքին մեջ քալես, ամեն բան լավ բիդլա։ Ասիգա հագասուրբ քրային ուսուցում է։ Երբ դերոջը նվիրվիս, ձերց պիտի մնաս դժվարությունները, ամեն բան լավ բիդլա։ Հիվանդ ես, պիտի բժշկվիս անմիջապես,
Անկորձես կորձ պիտի գտնվի ամեն բան լավ որով եւ աստուծո գամքի մեջ գեցած ես բայց մենք ոս կտեսնենք որ այդպես չէ եւ եկեղեցական պատմությունն ալ գահստատի աշ ճշմարտությունը մեր Տերը հստակ ըրած էր այս մասին թե իրեն հետևողները խաչ գրելու են խաչ գրելու են եթե մեկը գուզեն եւս գալ թող իր խաչ արդնե Parazi imasçe, Karabakner, Çarçarakner ve Polor Hisus'e hedevoğunları, Arakyalları ıskısyal, Anonk İrenç Haçer'ı güretsin. Soğuz, Bor yetkı Boğuz Arakyal yegav, Korçk Arakeloz dastını çoror tuluhim meç, Minç ir himnats yegeretsinere gaitseler, Yev havadatsiyalere gıkaçalere ıselov, Korç dastını çor skıstan begi meç, Աշակերտներուն սիրդերը հաստատելով եւ հորթորելով որ հաստատ մնան հավատքի մեջ եւ գսեին թե շատ նեղություններով պետք է մեզի աստուծո թակավորությունը մտնել գտեսնեք առաջին տարու ցիրուցան եղած հավատացյալները անոնց թիրքորոշումը նեղություններու մեջ դժվարություններու մեջ իրապես օրինագելի է փոլորիս փոլորիս օրինագել մենք որ շփացած մեծած ենք արադության մեջ չեն հոժարիր այսօր հավատացյալներ փոքր զողություններ անել դերոջը սիրույն եթե հիմա արադության մեջ հանկիստի մեջ չեն հոժարիր դալ եւ դրվին քրիստոսի սիրույն երբ նեղություններ կան Բիդի հոժարին բադասխան անգասկած ոչը երկրորդ ցիրուցան եղածները դերը չթողեցին Ստեփանոսին մերցնելով խորեցան թե հաճո կործմը գդարեցին եւ քաչալերվելով Երուսաղեմի եկեղեցին հալածելու սկսան հալածանքին նպատակը քրիստոնյաները ըստիբել էր որանով Հիսուսի անունով չկարոզեն, չխոսին Հիսուսի արակելության մասին, անոր մահվան եւ հարության մասին, չսեն թե ան աստուծո որդի է, չսեն թե ան սպասված Մեսիան է, եւ որովհետեւ խոսողները գենթանի վգաներն էին հարության Քրիստոսի, անոնց վգայությունը Աստեցիկ գտարնար եւ շատ էր գաբաշխարեի Այս արտության մեջ մեծ հալածանք եղավ եկեղեցին վրա ինչպես որ գարտած եւ արաքյալներեն զատ ամենալ ցիրուցան եղան սակայն այս ցիրուցան եղածները դերը չթողեցին անոնց սերը արասված զորավոր եւ հաստատուն մնաց նշմարեցիկ գարտացված հատվածի մեջ ցիրուցան եղածները արաքյալները չէին արաքյալները զատ բոլորը ցիրուցան եղան չեն գիտեր քանի հոգիներ էին այս ցիրուցան եղածները սակայն մեկ բան գիտենք թե անոնք դերը չթողեցին ապա ցույց երրորդ ճշմարտություն ցիրուցան եղածները խոսքը գկարոզեին չորրորդ համարի Եվ այն ցիրուցան եղածները գբդդեին ու խոսքը գկարոզեին։ Ասոնք, աստվածապանական ջեմարաններ հաջախած չէին։ Մարդկային ակնոցով դիտված, բաշտոնապես ծերնատրված քարոզիչներ չէին։ Դերևս հողակործներ, ծկնորսներ, վրանակործներ, ադաղցակործներ, հյուսկի քորձերով սպաղոներ, Սակայն որովհետև իրենց մեջ գյանք կար Քրիստոս Հիսուսով նոր ստեղծվածներ էին փորձառությամբ ճաշակած էին Քրիստոսը այնպես որ իրենց փորձառության վգաները դարձած էին Քրիստոսի համար վգայողը նախ ինք պետք է փորձառություն ունենա եւ այդ փորձառությունը ուրիշ բան չէ եթե ոչ Վերստին ծնունդ, բոր նգեին,
վերեն ծնարին, ինչպես բնակիրը գսե, եւ անցյալ գիրակի Զորաբ եղբայրը խոսեցավ այս մասին, վերեն ծնարին։ Հայերենը նորեն գսե, բնակիրը անոդոն գսե։ Նորեն, այն մարդ ուզածի պես կբացատրե, ես նորեն ծնանիլ այս կհասկնամ, նորեն ծնանիլ այդ կհասկնամ, վերեն ծնանիլը մեկ բան է, աստուծմե, վերեն կծնանի։ Եվ երբ վերստին ծնունդի փորձառություն ունենա, մարդը կվգայե իր փորձառության վգան կդառնա։ Հարուցյալ Քրիստոսը վգայելու համար նախ վգայողը մեղքի մեռած վիճակեն գենթանանալու է, հարություն առնելու է, Քրիստոսով նոր կյանքի փորձառություն ունենալու է։ Այլապես չի կգրնար վգայել, չի կգրնար։ Քրիստոսի գդարած փրկագործությունը նախ իր մեջ պետք է ունենա, որպեսզի կարենա խոսիլ յետքը։ Միակ բանը, որ կգրնա անել, կգրնա ասել, ես կհավատամ Աստծո քոյության, Աստծո քոյության, այն մարդ կհավատա։ Չինացիներն ալ, հնդիկներն, աշխա, բոլոր մարդիկ կհավատան Աստծո քոյության, սատանան ալ կհավատա։ Եվ շատ-շատ միակ բանը, որ կգրնան անել, գիրակի է, գիրակի եկեղեցի էր տա։ Բայց, սակայն, վգայություն դվողը բանիմը փորձառությունը ունեցած ըլլալու է, եւ աշակերտներ այս ցիրուցան եղածները վգայեցին, վգայեցին։ Որպեսզի կարենա վգայել, ինք պետք է ճաշակած ըլլա։ Այս ցիրուցան եղածները սատանան ալ չմեղադրեցին։ Չսին, ինչ լավ էր Երուսաղեմ մեջ կհավաքվեինք, բաշտամուք հետ կիչավոր ճաշկ ուտեինք միասին, աղափի գսեն ունարենով։ Հինադես սովորություն էր, առաջին տարու ավադացյալներ, երբ բաշտամուք գնեն անգե հետ կամ մեկը ճաշ իր հետ կբերեր, աղափի գսվի ասի, սիրո խրախճանք։ Ինչ լավ էր Երուսաղեմ մեջ, լավ էր, հիմա նայեր ներ սատանան ինչ հրավ սատանան։ Ասոնք չսին, թե ով ասված այս պիտը լավ մեր բարձադրությունը, մենք կումասիտ կխոսինք, գծարայենք քեզի, այս պիտը լավ պիտի հալածվի Ստեփանոսը մեր ծուցին։ Չսին նույնիսկ, երևի թե Աստծո գամքն է, մենք Երուսաղեմը քիչ մեռանանք, եկեղեցի են հեռանանք, ինչպես այսօր գարկ ու մարդիկ կնենք։ Երևի Աստծո գամքն է, ինչ ունենք, երբեք չսին։ Չսին, ինչ ունենք, մենք ուզենք վգայել, սակայն արգելքներ կան, ինչ ունենք, հիմա հալածանք կա, լուր գնանք։ Հալածանքը չգրծավ անոնց ցիրուցան եղածներուն արգելությունը գասեցնել։ Ընդհակառակը ցիրուցան եղածները դեսան, թե իրենց առջև նոր թուրմը բացված էր, և շարունակեցին վգայել հարուցյալ Քրիստոսը ու խոսքը քարոզել։ Այսօր փոքր դժվարությունը, նեղությունը, ոչ հալածանք, չէ, փառք Աստծո, հալածանք չի գա, բզդիկ դժվարությունը, վրեժը Աստուծո գարնեն բաշտամուկներեն բացակայելու։ Ինչ եղավ, բդիկ գնես, բամը չի գա, բզդիկ նեղություն, դժվարություն, գծիկ է ամեն բան, ոչ Սուրբ Գիրք կարդալու ախորժակը մնա, ոչ բաշտամունքի քալու ախորժակը մնա, ինչ եղավ, բզդիկ դժվարություն մարդուց։ Ինչ պիտի ասենք այս մարդոց համար, հալածվեցան, ցիրուցան եղան։ Եվ ինչ պատճառաբանություններով ցակմը գտնեն, կներկայացնեն քեզ ցեզի, թե ինձի շատ եղած է հովագած ծառայությանս մեջ։ Այնպեսի պատճառաբանություններ, ես ինձի հարց կուտամ, արդյոք եթե հալածանք մլլա, այս տեսակ մարդիկ պիտի թիմանան, ներսս պատասխանը ոչ է, հարյուրը հարյուր։ Երբ առադության մեջ ամեն բան լավ է, չեն գրնար դոգալ բզդիկ փորձության մարչև, ինչ պիտնեն, եթե հալածանք մլլա։ Ցիրուցան եղածները շարունակեցին իրենց սերը հայտնել Արասված, ցույց տալով, թե անոն Քրիստոսի գվատկանի։ Չորորդ, ցիրուցան եղածները հավատքնին բահեցին, հավատքնին մեջ մնացին, սկիզբը ինչպես որ ընդունեցին, այնպես շարունակեցին նեղություններու եւ հալածանքներու մեջալ։ Պողոս հարակյալ գսե Եբրայեց փոստուխտի մեջ 4:14, «Հիմա
հետևյալը գսե։ Արդ մենք որ մեծ քահանայապետ ունինք երկին քանցած Հիսուսը Աստուծո ժողովրդին ամուր բռնենք մեր թավանությունը։ Ամուր բռնենք մեր թավանությունը։ Այո։ Հավատքը բահել հավատարմություն ենթադրել։ Ծրվեցան ամեն մեկը մեկ կողմ, սակայն հավատարիմ գտնվեցան իրենց հավատամքին մեջ։ Այն բաներուն զոր գահավատային հավատարիմ գտնվեցան։ Սիրուցան եղածները իրապես օրինագելի է մեր բոլորին։ Ճշմարիտ հավատացյալ ուր որալ գտնվի հավատարիմ կմնա։ Հին ուխտի և նոր ուխտի և եկեղեցվո պատմության մեջ։ Գտեսնենք թե ճշմարիտ հավատացյալ ուր որալ գտնվի հավատարիմ կմնա։ Հիշեցեք Դանիելը։ Դանիելը քերության դարվեցավ։ Ամեն օր գաղութ էր երեք անգամ։ Նախանցեն թրթված, ձուղակ մլարեցին։ Եվ Դանիել շարունակեց։ Ինչպես որ դերը կբաշտեր, շարունակեց։ Գիտեք, բոլորը բադուհանները կփանար, թեմքը դեպի Երուսաղեմ գաղութ էր։ Երբ կառավարական օրենքը մեջտեղ ելավ, մեկ չէ աղոթեն, նույնը բադուհանները փացավ և աղոթեց։ Խելքդ գործած է, ասված խելք տվել է, քիչ մը բան եղիր, ասիկան իմաստուն պետք է լա, խելացի պետք է լաս, ինչ պետք կգա բադուհաններդ փանաս, այսինքն եթե բադուհանները քոց աղոթես, չի լսեր ասված։ Ինչ կխորիք թուք, Դանիել իմաստուն չէր, իմաստուն էր։ Նույնը բադուհանները փացավ քաչապար և դերը բաշտեց իր աղոթքը փարստացուց։ Եվ դերը միջամտեց և զինքը ազատեց։ Նեղության մեջ մտավ։ Ասված չէր գրնար արուցներու կուպեն, կուպը չի նետված ազատեր, անշուշտ գրնար, բայց իր զորություն և անհուն իմաստություն ասված կուզեց ցույց տալ։ Ուրեմն Դանիել մտավ արուցներու կուպի մեջ, մտավ, բայց դերը միջամտեց։ Այս չար աշխարի մեջ երբ նեղություններ և դժվարություններ, անհաջելի անակնկալներ, ֆիզիկական և հոգեկան ամբողջ աշխարհը գշարժեն և գցնցեն, ի՞նչ է քո դիրքդ, ի՞նչ է քո դիրքդ։ Հավատքդ ամուր պիտի պահես, հավատարիմ պիտի մնաս քրիստոնեական սկզբունքներուն։ Սիրուցան եղածները իրենց արած որոշում են չշեղեցան։ Առաքյալը գսեք ոսած ոստուխտին մեջ, ինչպես ընդունեցի Քրիստոս Հիսուս դերը, անով կալեցեք, շարունակ անոր հետ կալել։ Սիրուցան եղածները հավատարիմ մնացին իրենց դեղերում մեջ, դերն ալ զանոնք օրհնեց ու վարձադրեց իր ներկայությունով, մխիթարեց և զորացուց և սկանչելի գործերը, հավատարմություն։ Դիմոթեոսի, Դուքիգոսի և Եվապրասի համար գգարտանք, թե հավատարիմ եղբայրներ էին։ Դերը, որ քո սիրդդ և երիգամուկներդ կքննե, քիդե, գրնա վգայել ասելով, իմ հավատարիմ ձարաս, ինչպես ձերունի Հովհաննեսին համար ասավ, Պատմոս կղզի մեջ երբ աքսորվեցավ, Հայտնություն 2:10։ Սիրուցան եղածները հրեշտակներ չէին, մեր նման մահկանացու մարդիկ էին, թերություններ, դգարություններ ունեին, լուրջ դժվարություններով մեջ կգտնվեին, սակայն անոնք դերը չթողեցին, հավատնին պահեցին ու խոսքը գքարոզեին։ Ինչ զորություն է սա, որ գրցան այդ դժվարություններու մեջ, այդ դժվար բարականերև աննպաստ պայմաններու մեջ հավատարիմ մնալ։ Ուր էր գաղտնիքը? Սուրբ Հոգին զորություններ։ Սուրբ Հոգին զորություն, անոր լեցունությունը զիրենք գարողացուց այդպես հավատարմությամբ
դեր Հիսուսի համար ապրիլ ու զայն հրճագել որպես փրկիչ եւ հարուցյալ դեր։ Գարտացինք թե ծիրուցան եղածները խոսքը գկարոզեին, այդպես գարտացինք։ Խոսքը գկարոզեին։ Ինչ գկարոզեին։ Գամ ինչ գբարունագեր խոսքը շատ բարձ էր։ Աբաշխարությունով Աստուծո դառնալ։ Հիսուսի հավատալ, թե ան փրկիչ է, թե ան մեռավ եւ հարություն արավ, եւ թե ան նորեն պիտի վերադառնար։ Ասալս եմ, թե առաջին տարու հավատացյալներու քարոշչության գետրոնական գորիզը Հիսուսի գադարած փրկագործությունը նաեւ անոր երկրորդ քալուստը։ Եվ աշակերտները գհավատային այն ժամանակ, որ շուտով պիտի քար անոր համար շատ կկարոզեին։ Այս է ավետարանը, որ նաև մենք ալ կկարոզենք, որում մեջ զորություն կա հավատացողին համար։ Անոր համար հարակյալը գսե, ավետարանը Աստուծո զորությունն է։ Գսե, ես ամոթ չեմ սեբեր ավետարանը, քանզի անիկա Աստուծո զորությունն է հավատացողին համար։ Այսինքն, երբ մեկը ավետարանին գհավատա, գլսե փարիլուրը, գհավատա հավատ գնձայե, այդ լսած խոսքերը, որում մեջ ջանք կա, զինքը պիտի կենթանացնե, զորություն կա, որտև հավատ գնձայեց։ Իսկ ամոր չի հավատար, եղած տեղը կմնա։ Հավատացողներուն համար սակայն զորություն է։ Երանի թե այս սորվա քարոզիչներն ալ այս զուտ ավետարանը քարոզեն, որոնք ծիրուցան ալ եղած չեն, հալածանք ալ չի գա, միջավոր ամեն բան լման, այնպես որ քարոզենք, հրճագենք, ավետարանը փարիլուրը քարոզենք, հալածող չի գա, այնպես որ չսպասենք, որ հալածանք ըլլա, որպեսի քարոզենք, հապա հիմա քարոզենք։ Ամփոփելով ծիրուցան եղածները դերը չթողեցին, ծիրուցան եղածները հավատքնին բահեցին, ծիրուցան եղածները հավատարիմ մնացին, ծիրուցան եղածները խոսքը քարոզեցին։ Խոսք քարոզել ոչ թե մեր նման ժամերով քարոզ կպատրաստեին, հունարեն բնակիրը քիրիկաս կամ քիրիտ է, քիրիգմա, քիրիգմա կնշանակե հրճագել, հայդարարել, որովհետև այս մարդիկը փորձառություն ունեին դեր Հիսուս Քրիստոսի հետ, անձնական փորձառություն, գհրճագեին, թե Հիսուս մեռավ եւ հարություն արավ, ապա ցույց մեզալ կենթանացուց մեր մեղքի վիճակեն։ Ուրեմն քարոզը մեր հասկացողությամբ չէ, հապա հրճագել, հայդարարել։ Եվ այս է, որ մարդուն սիրտը կփոխե, անոր կյանքը կհեղաշրջի։ Փարոյակիտություն քարոզելով մարդուն սիրտը չի փոխվի։ Անի իր հատուկ ադեններ ունի, հատուկ օրերու մեջ մասնակետ մգանչես, բայց ավետարանի քարոզչությունը զուտ մաքուր ավետարանը մեղավորին կյանքը կհեղաշրջի և սիրտը կփոխի, որովհետև այս ավետարանի մեջ զորություն կա։ Հիսուս գսե, իմ խոսքերս հոգի և կյանք են։ Անոր համար պետք է քարոզենք, հրճագենք։ Երանի մենք ալ այս ծիրուցան եղածներու նման հավատարիմ մնանք, իր խոսքը հրճագենք կյանքով և խոսքով։ Պայման չէ փեմեն խոսիս, համալսարանի մեջ, իմ ասե զումով եմ ամեն բան, երբ որ ամեն բան բնական դառնա, քորձի մեջ, օֆիսի մեջ, գրնաս երկու խոսք լսել, վարմունքովդ խոսի, քարոզել։ Երանի թե այս ծիրուցան եղածները մեզի օրինակը լալով մենք ալ որոշենք մեր դեղերում մեջ, ուր որ ասված կղրգե, ավետարանի փարի լուրը քարոզենք և հրճագենք, իր պարքին համար ամեն։ Դերը ձեզ արադաբես օրհնի։
Շնորհակալ ենք պատվելին, աս օրտնյալ պատկամին համար, դեր աս պատկամը բոլորիս սիրտերուն և հոգիներուն մեջ բդուղ բերե։ Այժմ պիտի ընկնդրենք երկտիվ 304-ը լույս խրգե։ Այժմ ժամանակը պիտանք մենք մեր անկլերեն պատկամին և մեր եղբոր Պետրոսին։ Greetings to all of you in the name of our Lord Jesus Christ. It is my privilege and great honor to be here today to share the message for Mission Sunday. Missions. What is missions? We can have many different kind of missions. And there's been a mission to go to the moon, and people went to the moon. Now, recently, there's a mission, and it has been accomplished to go to Mars, and people have made it to Mars. Well, everybody has some sort of a mission in life, and Jesus had a mission in his life, and Jesus also had a commission and a mission for us. And what is this mission? This morning, I want us to focus on what this mission is that we are called for as Christians. To go, preach, and teach the gospel. To go, preach, and teach the gospel. You know, in the Bible, the main means by which we are to get the good news out, which is called the gospel. In Greek, it's proto-evangelium, or evangelium is the good news. And that's why we say evangelist or evangelism or evangelical. This is where it comes from, the Greek, which is evangelium, to preach the good news. What is the mission? The mission is preaching and teaching. In the Gospel of Mark, Jesus says, go into all the world and preach the gospel to every creature. Preach the gospel to every creature. Now, in the book of Matthew, in chapter 28, verses 18 to 20, there Jesus says, all authority is given to me in heaven and on earth. And he says, go into all the world and make disciples of the nations. And then later on, he explains that they should teach everything that he commanded. So the mission for his disciples, for those who believed in Jesus, is to preach the good news and then to teach everything that Jesus commanded. So this is the main way of getting this good news, the gospel, out, is preaching and teaching. We don't have to be so creative. There are so many ways that people try to think of creative ways of getting the gospel out. And some of them even think of marketing the church. How we can market the gospel. How we can do things through plays and theaters and movies
and song and so on. And all these things are fine and they're all good and they could all be used by the Holy Spirit, by God, to get the good news out. But the main method is teaching and preaching. Jesus constantly told his disciples to preach, to teach. Now, what is it that they are to preach? What is the gospel? We need to understand what the gospel is, because if we're called to a mission, we need to understand that every one of us have a responsibility, and that responsibility is to preach the gospel, to teach the gospel, to testify of Jesus. Now, we have to understand that this mission of preaching and teaching is for one reason. There is a war going on every day of our life, every day since the beginning of the fall of man, when Adam and Eve sinned. They fell from their glory and there began a war between truth and between lies, between the truth, which Jesus Christ said, I am the truth, the way, and the life. No man comes to the Father but through me. And if you know the truth shall set you free. That truth against the lies of the father of lies, who twists the truth just a little bit. And this warfare of truth and lies is manifested on this earth. And in the book of Revelation chapter 12, verse 11, the Bible says that they overcame Satan by the blood of the Lamb and by their testimony. So this warfare between truth and lies is overcome by proclaiming, by preaching, teaching truth. So where do we get this truth? Where do we get this good news of the gospel? Well, the Bible says, faith is by hearing, and hearing by the word of God. There's no other place where we can get truth except for through the word of God. The word of God is truth. And if you remember in the beginning, the liar, Satan, the deceiver, came to Adam and Eve and he twisted the truth. He said, surely if you eat of the fruit of the good of the tree of the knowledge of good and evil, you shall live, you shall not die, but you shall be gods. Your eyes shall be open and you shall know that you are God. So he took an element of the truth, which was that man and Adam and Eve were created in the image of God. So there was an element of truth there that they were like God in that image aspect, but he twisted it and made them think that they will be God, that they are God. So we are in a battle, and every Christian is in this battle. Every Christian does not have to go to seminary to learn how to fight in this battle. They just need to read the Word of God, know the truth, and then to give their testimony. What's their testimony? The testimony of my life is that I was once a sinner. I had fallen in from the glory of God. I was living in sin, not only living in sin, but my nature is sinful. And that when the truth came to me, my eyes, my spiritual eyes were open, that Jesus is the only way to God the Father, that only by his name can I be saved, that there is no other name under heaven by which we can be saved, as written in Acts chapter 4, verse 12. And when I received that truth, and I understood that when that truth comes into my heart, and I believe it in my heart, and I profess it with my mouth, and I confess it, this is my testimony that I am saved from my sinful nature and from the wages of sin, which is death. So the good news is, although there is bad news that we're all going to die, and this COVID all around us is reminding us of death every day, that there is a warfare, that somebody wants to kill us, and not only our physical body, but our spiritual, but that there is the good news that although the wages of sin, my punishment for sin is death, the good news is that through Christ Jesus our Lord, I can receive eternal life. This is the good news. This is the gospel. This is the evangelium. And so, once we understand this, we understand what the gospel is in a nutshell. Like our brother, like Pastor Ara said a few minutes ago, the gospel is revealed to us not through flesh and blood.
God reveals it to our spirit, and Paul defined this in 1 Corinthians chapter 15 verses 1 to 4. He said that the gospel is, the good news is, which I preach to you, is the following: that Jesus died, 3 days later he was resurrected from the dead, that he ascended to heaven, and that he's coming back, and that by his blood we are saved. By his blood we are redeemed. By the price he paid for us on the cross, we receive a gift of righteousness. And that's why in Ephesians chapter 2 verse 8, the Bible says that we are not saved by our own good works. We are not saved by something that we do. Even our faith is a gift to us. Therefore, we are saved by faith alone, in Christ alone, by grace alone. It's a gift. And what do we get? What's the gift? The gift is, in Romans chapter 6, verse 23 says, that the gift is righteousness. We are sinful by nature. We have fallen from sin. There's no hope for us to be saved. There's no hope for us to have eternal life. There's no hope for us for forgiveness of sin. We have to understand that we are saved by grace alone, by faith alone, by Christ alone, and not by our works. So we cannot boast in our own works. We must understand that the gospel is something that is a gift, and the gift is righteousness that is given to us, and although that there's a big price that was paid by Christ. So the Bible says, a wise man wins souls. A wise man wins souls. Proverbs 11, verse 30. The fruit of the righteous is a tree of life, and he who wins souls is wise. If we want to be wise, if we want to use our time wisely in the remaining time we have left in this life until Christ comes again, our focus, our mission should be to win souls. And the Bible says in Daniel chapter 12, verse 3 to 4, those who are wise shall shine like the brightness of the firmament, and those who turn many to righteousness like the stars forever and ever. If we want to shine like the stars, if we want to be rewarded by God for how we use our time, let's focus on how we can win souls. This last week, or a few days ago, I was out in the park right in front of my house, and there were a couple of Persian people walking around who were of a different religion, a different faith. And I stopped and I said, Lord, I had prayed that morning, give me some souls to win today, to be a fisher of men. And that day God prepared these souls, and I went out and I shared the gospel with them in 2 minutes, 3 minutes. The gospel which I said to you is that Jesus died, he was raised from the dead, and 3 days later he was resurrected, and through his blood we have redemption, forgiveness of sins, and eternal life. And I shared this with them, and I invited them to accept Christ. Now, they said they would think about it. A month before, I shared with a few Azeris who were in the same park. And it doesn't matter, some Chinese people, Indian people, we are called to go to the nations, not just to our own church, our own village, our own city, our own friends, although that's important too, but we are called to go, not stay. So when we go and when we win souls, we are wise. Remember, when Jesus came to the disciples and they were sitting around the lake and they were fishing for fish, Jesus got in the boat and he said, listen, have you caught any fish? And they said, no. He said, go out a little deeper and you will catch much fish. And they thought this was kind of odd because they had tried everything and they were professional fishermen. But at your word, they said, we will go deeper. And when they went deeper, they caught so much fish that Peter had to call all his friends and say, come, everyone help me, I've got such a catch. And this is what Christ wants us to do today. He wants us to go deeper. He wants us to go. He wants us to share the gospel in places where the gospel has not been preached. So that's the next thing I want us to look at. Where do we preach the gospel? Where should we preach the gospel? Romans 15, verse 20 to 21. And so I have made it my aim to preach the gospel not where Christ was named, lest I should build on another man's foundation. But as it is written, to whom he was not announced, they shall see. And those who have not heard shall understand. Isaiah 52, 15 is where that is quoted from. You know, there are many nations and many places where people have never heard the gospel.
Are we praying for open doors for those nations? Are we praying for laborers or missionaries for to go to those places? Open doors, that's what Paul said. Pray for open doors. We need to be praying for open doors. We need to be praying for laborers to go into those open doors of those nations. I can just name a few of those nations that have very small percentage of Christians. And I want to do this so that you can focus your prayers on those places in two ways, in three ways. One, that God will provide the finances to send those missionaries, because how will they go if they're not sent, the Bible says. And two, that God would open the doors for those missionaries, those people who are evangelists who go to those nations. And three, that he would bring forth laborers, missionaries to go. What are these nations? Pakistan is one of them. Comoros Islands, Somalia, Mauritania, Morocco, Azerbaijan, Turkmenistan, Turkey, Saudi Arabia, Yemen, Iran, Afghanistan, and Maldives Islands. These are some of the darkest, darkest places where in the 1040 window there's the least evangelized places of the gospel. We as a church need to be praying for these nations, praying for missionaries, and then preparing our finances to send those missionaries. Because without someone who sends them, how can someone go? So we have one of three things in the application of today's message that we need to consider as a church. Either we are praying, either we are going to go somewhere to preach the gospel where the gospel has not been preached, and we are prepared to do that, to sacrifice our time, to lose our life, to lose our comfort, and be prepared to go. Or we need to be praying that God would bring forth laborers and that God would be providing people who are willing to go and preach the gospel. Or number three, we need to be sending by giving financially. And this is something that I would like every one of us to consider this Mission Sunday. Are you ready to go? Maybe you're ready to do all three of these. If God is calling you and you're hearing his voice saying, whom shall I send? As in Isaiah chapter 6. Are you willing to say, here am I, send me? And if you hear that call and you're ready to go, come to and speak to one of us at our church. And we would be willing to help you in that decision to go. Number two, if you're not being sent and you're not going, are you willing to pray for those nations and pray for laborers and pray for the missionaries who are willing to go? Seriously, take them by name and pray for them and hold the ropes for them. And number three, by giving financially, sacrificially, cheerfully, so that others can do and fulfill the commission of the mission of Christ to go into all the nations and preach the gospel. And the Bible says, when this gospel is preached to all the nations, Matthew 24, verse 13 and 14, then the end will come. We have a mission, and the mission will have an end. And the mission is possible, and the mission will be fulfilled in victory. God bless you all. Let us pray. Father in heaven, thank you for this privilege to hear your word and to be called into the greatest mission and have a greatest purpose. That in this dark and evil world full of lies, we have something, the good news, the proto-evangelium, the evangelium of the gospel, so that every man shall hear and have hope of salvation and have their names written in the book of life. Father, I pray that you open the doors to preach the gospel, that you provide laborers, for the harvest is plenty, but the laborers are few, and you provide the finances to send these missionaries. For your glory's sake, in Jesus' name, amen. Thank you, Brother Peter, for this blessed message and challenge. Իսկապես շնորհակալենք մեր երկու եղբայրներին, Բատվելին եւ Պետրոսին. Որս օրնյալ բատկամները դվին։ Մեր նպատակն է, որ Տերոջը հնազանդինք, աղոթենք, խրգենք եւ դանք։ Այն է նպատակը։ Հոգիներու փրկության միջոցը լինք եւ նույն ժամանակ ֆիզիկապես օգնենք բոլորան ժողովուրդները, անհատները, ընտանիքները, որ կարոտ են։
Այժմ բիդյունք ընտրենք երկտիվ և գայր հիսունը կործելու ադենը։ Շնորհակալ ենք Տեր Օրհնեսոնան։ Այժմ պատկանենք մեր աշխատանքը հայ մերով եւ յետքը բաթվելի արային օրհնության աղոթքով։ Եվ հիմա մեր Տեր Իսուս Քրիստոսի շնորհքը եւ Հոր Աստուծո սերը եւ Սուրբ Հոգուն հաղորդակցությունը անոր ներգայությունը եւ առաջնորդությունը մեր բոլորին է դլա։ Ամեն։